Շնորհակալություն։ Բանուկության, անկեղծ ասած, ինձ մոտ դեժավյու է, դեժավյու մեկ տարբերությամբ, դուք 2012 թվականից սկսած ձայնի նույն հանգստությամբ, հանդարտությամբ ներկայացնում եք ձեր հաղորդումները և դեժավյու մեկ տարբերությամբ, որ այստեղ չէ պատգամավոր Նիկոլ Փաշինյանը, ով անկախ ձեր ներկայացրած հաղորդման բովանդակությունից ձեզ վստահաբար կմեղադրեր ընտրակեղծ արարության մեջ, կմեղադրեր նկարչություն անելու մեջ, ձեր և իր նախկինում ունեցած հարաբերություններին պետաիրավականի նիստի ժամանակ մենք անդրադարձանք, չկենտրոնանալով կրկին այդ մեղմ ասած լարված հարաբերությունների վրա, նախկինում ունեցած լարված հարաբերությունների վրա, դուք երկու անգամ ձեր խոսքում ընդգծեցիք փաստորեն, որ ձեր օրոք ընտրություններ չեն կեղծվել, երկու անգամ շատ հստակ ասացիք, արձանագրեցիք, որ օրենքի դարին համապատասխան են անցկացվել ընտրությունները։ Հիմա ստացվում է մի փոքրիկ դիտարկում, փաստորեն ձեզ զրպարտել է պատգամավոր Նիկոլ Փաշինյանը ժամանակին, և հիմնական հարցը, ստացվում է, որ որակական առումով այս ընտրությունները, 18 թվականի ընտրությունները շատ չեն տարբերվել նախորդ ընտրություններից, ինչու եմ այդպես ասում, իմ գործընկերը բարձրաձայնեց ցուցակներում անճշտության խնդիրը և ի զարմանս ինձ այդ մտահոգությունը կիսեց նաև իշխող ուժի ներկայացուցիչը, փաստորեն մենք 18 թվականի ընտրությունների ժամանակ, 20 թվականի ընտրությունների ժամանակ ունեցել ենք նույն խնդիրը, իսկ ըստ օդում կախված լուրերի հիմնականում ընտրությունների ժամանակ շան գլուխը թաղված է լինում այդ ցուցակներում առկա անճշտությունների հետ։ Շնորհակալություն։ Ցուցակների անճշտությունների հետ կապված նշեմ, որ այստեղ իրականում խնդիրը ավելի շատ նաև հարցադրման ոչ թե ցուցակների անճշտությունն, այլ կազման մեթոդաբանությունը, որովհետև այսօր մեր ցուցակները կազմում են, նորից կրկնեմ, երբ որ անձը ունի որոշակի ուրեմն տարիք, քաղաքացիություն, տվյալ հաշվառում և տվյալները մցվում են ցուցակի մեջ։ Հիմա եթե պետք է այլ մեթոդաբանություն դրվի ցուցակների կազման հիմքում, դա բոլորովին այլ խնդիր է և դա պետք է կարգավորվի օրենքով։ Ինչպես նշեցի, արդեն այս թիմ ընտրությունների ժամանակ այն խումբ քաղաքացիները, որոնք կունենան ուրեմն անվավեր անձնագրեր, նրանց տվյալները այդ ցուցակներում չեն լինի, և եթե նրանք կգան կցանկանան ուրեմն մասնակցել քվեարկության, այլ մեխանիզմով է դա ապահովվելու։ Մեթոդաբանության առումով իհարկե կարելի է փոխել այդ մեթոդաբանությունը, կարելի է այլ մեթոդաբանություն դնել, բայց ինչ վերաբերում է առկա ցուցակների նկատմամբ հանրային վերահսկողության գործիքակազմին, կարծում եմ այդ գործիքակազմը բավականին շատ է, նույնիսկ ավելին այդ ստորագրած ցուցակների հրապարակում ես անգամ դժվարանում եմ ասել որևէ երկրորդ երկրի տարբերակ կամ օրինակ կարող ենք մենք գտնել, որ ստորագրված ցուցակները հրապարակվում են թե ոչ, որ ցուցակներն ըստեղամասերի հրապարակվում են թե ոչ։ Իսկ ինչ վերաբերում է ընտրությունների արդյունքների հետ կապված ձեր դիտարկումներին, ապա յուրաքանչյուր այսօրվա գործող օրենսդրության համաձայն համապետական ընտրություններից հետո և երկու տարին մեկ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ներկայացնում է իր հաղորդումը, և այդ հաղորդումների ժամանակ, ինչպես նաև համապետական ընտրություններից հետո, մենք ունեցել ենք նաև արդյունքների վիճարկումներ սահմանադրական դատարանում, և 12 թվականից լինելով այդ կառույցի ղեկավար, ես ինքս միշտ ներկա եմ գտնվել սահմանադրական դատարանում գործերի քննությանը, մեր կարծիքը հրապարակային դրա վերաբերյալ ներկայացվել է, և կարծում եմ, որ դա եղել է իրավական փաստերի վրա հիմնված գնահատականներ։ Հարձականք։ Շնորհակալություն, որակական առումով, այսինքն շատ չեն տարբերվել նախորդ ընտրություններից, հարցս կրկնեմ, պարոն Մկուչյան, և նաև կխնդրեի անդրադառնայիք 100,000 անձնագրերին, որոնց համապատասխան սարքերը չեն ճանաչել և համապատասխան մասնագետի կողմից են մուտքագրվել տվյալները, արդյոք նախկինում մենք նման խնդիր ունեցել ենք, խոսքը շուրջ 100,000 անձնագրի մասին, այսինքն 100,000 ԿՎ-ի, շնորհակալություն։ Ուրեմն որակական առումի հետ կապած անկեղծ իմ մոտեցումն է դա, որ երբևէ մի ընտրությունը նախորդի հետ համեմատելը, դա կարծես թե ճիշտ չէ իրականացնել, այսինքն յուրաքանչյուր ընտրություն ունի իր առանձնահատկությունները, և հենց այդ առանձնահատկությունների մեջ պետք է տրվի նրա գնահատականը։ Ու առանձնահատկություն ասելով նկատի ունեմ օրենսդրական կարգավորումներ, թեկնածուների թվակազմ և այլն, աշխատանքի ծավալներ և այլն։
Դրա համար ես չէի փորձի մի ընտրությունը դիտարկել մյուսով։ Յուրաքանչյուր ընտրությունից հետո իհարկե վերլուծելով եւ տեսնելով որ կարելի է անել ինչ-որ նոր կազմակերպական աշխատանք եւ այլն, այդ ամեն ինչը միշտ էլ փորձա կատարվել իրականացնել։ Ինչ վերաբերում է անձնագրերին, որոնք մուտք են արվել ձեռքով, եթե մենք համեմատում ենք 17 թվականի ընտրություններից ներդրվել են տեխնիկական սարքավորումներ, կիրառվել են 17, 18 եւ 21 թվականին։ Ուրեմն աստիճանաբար նվազել է, եւ այդ նվազումը ես անկեղծ ասած ավելի շատ պայմանավորում եմ դրա մի մասը մասնագետների կողմից, նաեւ տեխնիկական սարքի տիրապետման հմտությունների զարգացմանը, որովհետեւ այդ երկու ավարտեք բան անձնագիրը քաշում են, այդ բանը շատ հաճախ, երբ որ կեսից ընդհատում են աշխատանքը, չի կարդում, ընդհանրապես 1-15 վայրկյան։ Եվ երկրորդ խնդիրը առաջանում է բնական նմանատիպ անձնագրերի, ուրեմն քանակի հավանաբար փոփոխություններ եւ այլն եւ այլն։ Ամեն դեպքում նախորդ ընտրությունների եւս եղել է, այս ընտրությունների ժամանակ մի քիչ ավելի քիչ է եղել, բայց նույնիսկ ձեռքով փաստաթուղթը մուտք անելու ժամանակ կա գործիքա կազ, որը կարծում եմ հնարավորություն է տալիս հետևելու այդ ամբողջ պրոցեսին թափանցիկ հրապարակային։ Արթուր Խաչատրյան։ Շնորհակալություն, պարոն Օգուչյան, նախ մի փոքր